Կառավարությունն իրազեկում է։ Մասնակցային բյուջետավորումը համայնքում իրական փոփոխություն բերելու լավագույն գործիքն է։ Այս գործընթացին մասնակցող քաղաքացիներն են որոշում, թե ինչպես օգտագործել պետական և համայնքային բյուջետային միջոցների այն մասը, որը հատուկ առանձնացված է այդ ծրագրերի համար։ Ծրագրի նպատակը որոշումների կայացման գործընթացներում քաղաքացիների մասնակցությունը բարձրացնելն ու համայնքի ծախսերը հասցեական և թիրախավորված դարձնելն է։ 2024 թվականին այս ծրագրին մասնակցել են Աշտարակ, Արմավիր, Աբովյան և Ջերմուկ համայնքները։ Ծրագրի շրջանակներում պետական բյուջեից նախատեսվել էր 500 միլիոն դրամ։ 2025 թվականին նախատեսվում է հատկացնել արդեն 1 միլիարդ դրամ թվով 21 համայնքների համար։ Իսկ ինչպե՞ս։ Համայնքի բնակիչները առաջադրում են ծրագրեր, այնուհետև դրանք քննարկվում են համայնքի բնակիչների կողմից։ Վերջիններս քվեարկում են իրենց կարծիքով լավագույն առաջարկների օգտին համայնքի պաշտոնական կայքում նախատեսված հարթակում։ Կարևոր է նշել, որ քվեարկությունն անցկացվում է էլեկտրոնային եղանակով ուղիղ քվեարկությամբ։ Քվեարկելու իրավունք ունեն համայնքի 16 տարին լրացած բնակիչները։ Ծրագրերը պետք է ուղղված լինեն համայնքի տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացմանը և դրանց օգտին պետք է քվեարկի քվեարկությանը մասնակցելու իրավունք ունեցող համայնքի բնակիչների առնվազն 1%-ը։ Հարցերի դեպքում կարող եք այցելել Ֆինանսների նախարարության պաշտոնական կայքէջ կամ զանգահարել նշված հեռախոսահամարով։